Ողջույն հարգելի հեռուստատեսի դիտողներ։ Եթերում իր աշխատանքը սկսում է օրը ցերեկով ծրագիրը։ Ես հենց օրը ցերեկով բարի օրը մաղթում նրանց, ովքեր միացել են մեզ, եւ ինչպես միշտ ակնկալում են ամենաթարմ նորությունները։ Տեղեկացնեմ, որ ունեմ հետաքրքիր հյուրեր եւ իհարկե հետաքրքիր նորություններ տեսանյութերի կարգավիճակով։ Այնպես որ բարի գալուստ օրը ցերեկով ծրագիր։ Եվ ես հենց այս պահին ծրագրի առաջին վարժում ուզում ձեզ ներկացնել հետաքրքիր տեսանյութ։ Տեղեկացնեմ, որ տեսանյութի կարևոր դեմքերից մեկը ընդամենը մի քանի րոպեից կլինի մեզ մոտ տաղավարում։ Իսկ թե ով է լինելու, կիմանաք դիտելուց հետո։ Սեպտեմբերի 28-ին միջազգային դուքենդո ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանի գլխավորությամբ կայացավ նորաստեղծ խորհրդի բացման հանդիսավոր արարողությունը։ Այդ օրը միջազգային դուքենդո ֆեդերացիան կազմակերպել էր նաև Սև Գոտի վարպետական որակավորման աստիճանը կրող մարզիկների հանդիսավոր պարգևատրությունը։ Միջազգային դուքենդո ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանը նշեց, որ անելու են ամեն հնարավորը հանուն գործող մարտարվեստերի հետագա զարգացման։ Նպատակն է հավաքագրել եւ կանոնակարգել եւ լինել հետեւականություն Հայաստանում գործող բոլոր մենամարտային արևելյան մարտարվեստներին ներկայացուցչական ձևի հանդես գալու եւ մեր պետության առաջ եւ աշխարհի առաջ եւ ինչու՞ չէ որ կարողանալ մեծարել եւ կազմակերպել միջոցառումներ որտեղ կընդգրկվեն այն վարպետները սպորտի այն մարզիկները ովքեր որ մեր պետության համար ինչ որ կարևոր գործ են արել եւ կարևոր պատմություն են կերտել։ Արևելյան մարտարվեստների միացյալ խորհուրդ անվանումը կրող այս կառույցի նպատակը մեկն է՝ հավաքագրել Հայաստանում գործող բոլոր մարտարվեստերի ներկայացուցիչներին։ Հայաստանի դուքենդո ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանը նշեց, որ այսուհետ իրենցից յուրաքանչյուրի ուսերին դրված է լինելու հետագա սերունդների կրթման եւ դասիարակման գործը։ Այսօր մեր մարզիկները թվով 35 հոգի ստացան Սև Գոտի առաջի աստիճանի վարպետական որակավորում եւ երկու հոգի Սև Գոտի երկրորդ վարպետական աստիճանի որակավորում, ինչի համար շնորհավորում եմ մեր մարզիկներին, ապակա մեր մարզիչներին։ Միջազգային դուքենդո ֆեդերացիայի փոխնախագահ Էդգար Սողոմոնյանը մեզ հետ առանձնազրույցում շնորհավորեց վարպետական կոչումներ ստացած մարզիկներին։ Շնորհակալություն եմ այդում Գոր Վարդանյանին, որ ինձ ընձեռնեց արևելյան մարտարվեստի խորհրդի անդամ, եւ նաեւ շնորհավորում եմ բոլոր մարզիկներին, ով ստացավ Սև Գոտի առաջին դան։ Միջոցառման շրջանակներում խորհրդի վկայական ստացավ նաև հաղորդավարուհի Դիաննա Գրիգորյանը, ով 8 տարի շարունակ ֆեդերացիայի հաղորդավարուհին է։ Ես երևի արդեն 8 տարուց ավելին դուքենդո ֆեդերացիայի շարքերում եմ, եւ որպես հաղորդավարուհ եւ որպես ընկեր մարդ ինձ համար դուքենդո ֆեդերացիան երկրորդ օջախ է համարվում։ Եվ այս անգամ կրկնակի անգամ կարող եմ ասել, ես պարգևատրվեցի, ունեցա իմ հերթական վկայականը, որը փաստում է, որ դուքենդո ֆեդերացիայից եմ։ Ես բոլոր մարզիկներին, ովքեր որ այս պահին արժանացան եւ պատվոգրերի եւ Սև Գոտիների, նրանց բարձունքներ եմ աղթում եւ ուզում եմ Հայաստանը բաց ճակատով ներկացնեն ամբողջ աշխարհով։ Հարգանքներս եւ շնորհավորանքներս բոլորին։ Նշենք, որ 2014 թվականին դուքենդո կարատեի ֆեդերացիան համալրվեց ևս 34 մարզիկով, որոնք արդեն կրում են Սև Գոտի առաջին վարպետական որակավորման աստիճաններ։ Ես իրով բարի օր եմ աղթում նրանց, ովքեր այս տեսանյութից հետո սթափվեցին եւ հասկացան, թե ով է լինելու մեզ մոտ տաղավարում։ Երկար բարակ չեմ ուզում ներկայացնել, ուղղակի ուզում ասել, որ մեզ մոտ Գոր Վարդանյանն է եւ ամենահետաքրքիր նորությունները նառաջնում կիսվի հենց մեզ մոտ ծրագրի շրջանակներից։ Բարի օր, բարի գալուստ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Նախ բարի գալուստ Հայաստան եւ արդեն բարի գալուստ նաեւ մեր տաղավար։ Եվ հույսով եմ սա կլինի ավանդական, ես իրոք որ առաջինը նոր ներկայացնում նորությունները, դա արդեն գրեթե բոլորին պարզ է, ինչի որ միջազգային դուքենդո ֆեդերացիան եմ միշտ ներկայացրել եմ, հարգանքներս ձեզ եւ ձեր ֆեդերացիային։ Ես ուզում եմ երկու նախադասության պամփոփենք տեսանյութի իմաստը, որից հետո անցնենք արդեն նոր նորություններին։ Ներկայացրեցինք, որ դուք վերջերս հանձնել եք եւ վկայականներ, եւ իհարկե Սև Գոտիներ։ Նախ սկսենք ամենասկզբից։ Միության մասին երկու նախադասությամբ խնդրում եմ պատմեք։ Նախ միջոցառման մասին, միջոցառումը իր մեջ երկու էտապից էր բաղկացած, առաջինը Սև Գոտիների հանձնումն էր, որոնք հանձնել էին հունիս ամսին, ամռանը։ Լավ։ Թվով մոտ 38 առաջի աշջանի եւ երկրորդ երկու ամս երկրորդ աշջանի Սև Գոտիային հանձնել, թվով 40 հոգի ընդհանուր։ Եվ երկրորդ հայկական արևելյան մարտարվեստների միացյալ խորհրդի առաջի վարշտոնական բացումներ, այսպես ասեմ, որտեղ հիմնադիրներ, ֆեդերացիաների նախագահներ տարբեր ոճերի մեջ հավաքվել էինք մի խորհրդի շուրջ եւ մենք որոշեցինք, որ այս քայլով այսուհետեւ հայկական մարտարվեստները պետք է համալրենք եւ կարողանանք ավելի կանոնակարգված հանդես գալ։
Եվ մեկ հարցից հետո արդեն անցնենք ֆիլմին։ Ես դինելով հաղորդավարուհի ծրագրի հեղինակ, ամեն անգամ եթերում կարողանում եմ ներկացնել հետաքրքիր ֆեդերացիաների աշխատանքներ։ Եվ ամեն անգամ հասկանում եմ, որ հնարավոր է մի բարի նախադասության վերջում դո ավելանա և ստեղծվի մեզ մոտ Հայաստանում ֆեդերացիա։ Արդյոք այդքան հեշտ է ֆեդերացիա ունենալը և ինչպես են որակավորում ընդհանրապես տանում ֆեդերացիաները։ Նախ ֆեդերացիա բացելու օրինական ճանապարհը, այո, շատ հեշտ է դա բաց անել, որովհետև շատ հանգիստ կան պետական վճարներ, որպես հասարակական կազմակերպություն ցանկացած մարդ ինչ-որ մի բանի վրա կարող է ինչ-որ մի անուն ավելացնել և բացել մի ֆեդերացիա, դա վատ չի, նորմալ է։ Լավ։ Բայց ավելի ճիշտ է, կարծում եմ, ավելի կանոնակարգված պետք է լինի, որ տվյալ անձին ստուգվի, ասենք, այդ անձը իրավունք ունի մարզչական գործունեություն կատարելու, թե ոչ, այսինք բացել մի ֆեդերացիա, ֆեդերացիան դա ինչ է, ադմինիստրատիվ կազմակերպություն է։ Լավ։ Դպրոց աշխատացնել, աշխատել երեխաների հետ, դա արդեն ուրիշ մասնագիտություն է, մանկավարժական աշխատանք է, սրանք տարբեր բաներ են։ Այսինքն ցանկացած մեկը կարող է բացել հասարակական կազմակերպություն, իսկ մարդ, որը ուզում է աշխատել երեխաների հետ, այսինքն կատարել մանկավարժական աշխատանք, նա պետք է համապատասխան ունենա այդ կարգավիճակը և ունենա համապատասխան թույլտվություն, լիցենզիաներ նման գործունեությամբ զբաղվելու։ Մեր հիմնական նպատակն է կամաց-կամաց իմի բերել այս ամենը և պարզաբանումներ տալ այս դաշտի մեջ, քանի որ դաշտը ավելի բաց է թող վիճակի մեջ է և բոլոր այն անհատներին կամ այն մարզիկներին, ովքեր որ ինչ-որ մի գործ են արել սպորտի մեջ և հետագայում ցանկություն ունեն շարունակելու մանկավարժական ուղղության մեջ, կարողանանք մեր միությունով օգնել, մինչև անգամ եթե տիրապետում են կամ չեն տիրապետում սովորեցնել կամ ուղղություն ցույց տալ, որտեղ այդ երիտասարդները ցանկացած մեկը կապ չունի։ Խնդիրն նա չի, թե պետքա չթողել, ոչ, պետքա թողել, ուղղակի պետքա կանոնակարգված դա լինի։ Դուք այս ամենը բացատրեցիք օրենքով, թե ինչպես պետք է լինի, բայց մենք կարող ենք ասել, որ այս բոլոր կանոնակարգերը անցնելով մարդիկ կարողանում են ֆեդերացիա բացել։ Մեկ նախադասություն։ Ֆեդերացիա բացելը դա այնպես չի, որ կարևոր է այդ ֆեդերացիան աշխատացնելն է։ Ահա, ներքին խոհանոցը։ Մարդ հասկանա ինչ գործ է սկսում անել, որովհետև այսպես մի հիվանդություն կա մեր հայերի մեջ, ասում են, ասենք այդ նախագահ անուն կոչվածը, դա կլինի ֆեդերացիայի նախագահ կամ ինչ-որ մի կազմակերպության նախագահ, դա հիվանդություն է մտա և ամեն ընտանիք ուզում է իր նախագահին ունենալ։ Այսինքն որ ասի, մեր տղեն այսինչ բանի նախագահն է, մեր փեսան այսինչ բանի նախագահն է, այդ նախագահ անունը ավելի ես ինչ կուզեի նշել, որ այդքան էական չի նախագահ անունը, ավելի մեծ էականը կատարած աշխատանքը։ Պետք է դուրս գանք այս ամբիցիոզ վիճակներից և մտածենք ավելի գործ անելու մասին, ոչ թե խոսելու մասին կամ այնպես մի բան անենք, որ հարևանները ասեն, ով մեր զարմանան։ Շատ լավ։ Սա մի քանի խոսք ֆեդերացիաների մասին, իսկ ես հիմա ուզում եմ ներկայացնել հետաքրքիր նորություն և Վարկյանենց ներկայացնել նաև անոնս։ Նոյեմբերի 14-ին Կինո Մոսկվայում սպասում է յուրահատուկ միջոցառում։ Խնդրում եմ մեկնաբանեք, ինչ միջոցառման մասին է խոսքը։ Նոյեմբերի 14-ին, այո, Կինո Մոսկվայում մենք կազմակերպել ենք մեր վերջին ֆիլմի, որը ակոչվում է Shadows in Heaven, անգլերեն անվանումն է, թարգմանաբար նշանակում աստվերները դրախտում։ Այո։ Այդ ֆիլմի շնորհանդեսը և մեր հանդիսատեսը հնարավորություն կունենա 14-ից այցելել և դիտել այդ ֆիլմը։ Առաջինը կազմակերպվում է Հայաստանում։ Այսպես ասեմ, ֆիլմը ընդհանրապես նկարելու բուն գործունեության ժամանակ ավելի հաշվի առնել միջազգային մարկետը, մենք չենք ավելի շատ հաշվի առաջի էտապը, ասենք հայկական մարկետը, բայց այնպես ստացվեց, որ այստեղ է և նորից իմ հայելինելու ֆակտորը այստեղ աշխատեց, մենք հիմա թարգմանել ենք ֆիլմը ու ձեզ ասեմ, բավական բարդ էր և բարդ է, հիմա մենք այդ ճանապարհի գործունեության մեջ ենք, ամբողջությամբ թարգմանել հայերեն, դուբլյաժ անել և կարողանալ ճիշտ ձևի մատուցել, որովհետև երբ որ ֆիլմը անգլերեն է կամ մի օտար մի լեզվով է և իմաստը ֆիլմի այնպես է նկարած, որ ավելի ինտերնեշնալ մարքեթի համար է, նույն ֆիլմը ուղղակի թարգմանել հայերեն ճիշտ բառերով, շատ կարևոր է ստեղ բառերը ճիշտ դիալոգները գտնեն, բավական բարդ է, արդեն մեկ ամսից ավելա աշխատում ենք ֆիլմի թարգմանության վրա, բայց կարծում եմ հետաքրքիր մի տարբերակ է ստացվել, որ
ոչ շատ կուլտուրական, ոչ շատ գրահիկ ժարգոնային, բայց այնպես մի թարգմանություն է, որը կարծում եմ, որ հանդիսատեսներին հետաքրքիր կլինի այդպես դիտել ֆիլմը։ Շատ լավ, ձեր թույլտվությամբ ես ուզում եմ առաջարկել ֆիլմի անոնսը դիտեն, որպեսզի հասկանան հեռուստադիտողները ինչ ֆիլմի մասին է խոսքը եւ ամփոփենք թեման։ Եվ ստվերները դրախտում ֆիլմի այս պայն անոնսը մեր եթերում է, որից հետո վերադառնում ենք տաղավար եւ ամփոփում թեման։ There's my brother. Прошу ваше внимание, братцы. Он вор в законе. Ցերեկով ծրագինը շարունակում աշխատանքը մեզ մոտ աղավարում Գոր Վարդանյանը, մենք ներկայացրեցինք ստվերները դրախտում ֆիլմի անոնսը եւ արդեն համոզված եմ շատ հեռուստադիտողներ այս ֆիլմի ընթացքում անընդհատ սպասում էին մարտական տեսարանների։ Ինչի մասին պետք է հենց հիմա խոսենք եւ գրեթե բոլորն ասում են ֆիլմը խիստ 99 աստիճանով տարբերվում է բոլոր այն ֆիլմերից, որը նկարահանել է Գոր Վարդանյանը։ Առաջնարդ ինչով է տարբերվում։ Իսկ այդ բոլորը, որ ասում ենք, բոլորը ասում էին 99% ովքեր են դրանք։ Հեռուստադիտողները, եթե ասում են Գոր Վարդանյան ֆիլմերը, միշտ մտածում են հաճելի մարտական տեսարաններ, դաստիարակչական թեմաներ։ Ֆիլմը ինչով է տարբերվում ձեր մյուս ֆիլմերից։ Ֆիլմը ընդհանրապես իր բնույթով մի քիչ այլ ժանրի մեջ է, այս ֆիլմը ալվի դրամայա ինքը, դրամա ժանրի մեջ է։ Այս ֆիլմի մեջ կարատեի հերոսներ չկան։ Կարատե չկա այս ֆիլմի մեջ ընդհանրապես։ Եվ ամենակարևորը, որ ես ինքս այն դերը, որ խաղում եմ, ոչ թե Գորնա, որ մենք ծանոթ ենք մեր ֆիլմներից, այլ ուրիշ կերպար է, անունը Մաքս։ Լավ։ Չեմ կարող ասել չակերտ շատ դրական կամ շատ բացական, բայց կյանքային պատմություն է։ Ընտանիք, որը 25 տարի առաջ Սովետական Միությունից պլյուս մանեջ ժամանակաշրջանում գաղթում է Ամերիկա, եւ մեր օրին դառնում են միլիոնատեր ընտանիք, հարուստ կարգավիճակ ունեցող։ Երկու աղբոր մասին է ֆիլմը։ Մի աղբերը ավելի կրիմինալ հանցագործ աշխարհի ներկայացուցիչ է, իսկ մյուս աղբերը ավելի հավաքված։ Պատմությունը սա է ֆիլմի եւ սրա հետևանքները, թե ինչա լինում այդ ընտանիքի հետ, չեմ ուզում շատ շակերտները բացեմ, բայց ինչն է ամենակարևորը ֆիլմի ասելիքը, որ իրավիճակներն են շատ անգամ մարդուն ստիպում, որ այդ մարդը ինչ-որ մի կերպարից փոխվի մի այլ կերպարի։ Դա կլինի դրական, թե բացական, դա կլինի ինչ-որ մի արարք, որ մարդը իրեն թույլ է տալու, որ անում է։ Մեր ֆիլմով շատ հստակ է այս պատմությունը, երբ որ հերոսը կանգնած է Սատանայի եւ Աստծո առաջ, եւ պետք է անդրություն կատարի, թե որ կողմ պետք է գնա։ Բավական խիստ լուծում է տրված ֆիլմի մեջ կերպարի զարգացմանը եւ բավական մեծ դրամատիկ զարգացում ունի։ Կարծում եմ, որ հետաքրքիր կլինի հանդիսատեսներին դիտելու, ինձ համար էլ հետաքրքիր, օրինակ այ հանդիսատեսը ոնց կընդունի ֆիլմը։ Շատ լավ, մենք կարող ենք ասել, որ նոյեմբերի 14-ից հետո կարող ենք նաև քաղել բերկրանքը, թե դրական, թե բացասական, որովհետև իմ կարծիքով Գոր Վարդանյանը այն անձնավորություններից է, որ սիրով լսում է տարբեր կողմերից խոսքեր, այսինքն ավելի ճիշտ դրական, բացասական քննադատություններ, հետևում եք, չեք հետևում, դա կոպիտ ասած յուրաքանչյուր անձի խնդիրն է։ Ցանկացած, Զինա ջան, ցանկացած գործնական հետ կապված, եթե ինչ-որ մի աշխատանք ես ուզում կատարել, դա նշանակություն չունի ես եմ թե ինչ-որ մեկը։ Որպեսզի հաջորդ քայլը ավելի հավաքված եւ ավելի ճիշտ կատարեն, նա պետքա լսի հասարակության կարծիքը։ Լավ։ Դրա մեջ մտնում են 3 կատեգորիաներ, այսինքն մի մաս, որը կարող է չհետաքրել քեզ ուղակի, բայց վստահ եմ, որ այն երկու մասի կարծիքը բավական կարևոր է, որտեղ դրանից հետևություններից հետո է, երբ որ դու սկսում ես հաջորդ գործի մեջ, ասենք, այդ սխալները չանել։ Շատ լավ, ես մի խնդրանք ունեմ, նոյեմբերի 14-ից հետո պրեմիերայից հետո հնարավոր է Գոր Վարդանյանը մեր հրավերքը ընդունի եւ այստեղ անկեղծությամբ ասի, թե ինչպես է ընդունվել ֆիլմը հանդրության կողմից։ Մի քիչ էլ խոսենք բերկրանքի մասին, հնարավոր է։ Եվ կադրեր են կացնենք, բայց ես ավելի մեկ ուրիշ տարբերակ կառաջարկեի, ավելի լավ կլինի դուք ընդհատ լինեք։ Այո։ Պրեմիերայից հետո դուք ինքներդ հարցնեք մարդկանց,
Սոցիալական հարցում կարող եք անել, 100 հոգուց հարցնել։ Ինչի՞ որ մեզ բնորոշ է ամենայնտեղպես լրագրողներին։ Ես տեղեկացնեմ, որ մինչև նոյեմբերի 14-ը մենք բնական է եթերում կշարունակ ենք այս թեմայի շուրջ խոսել, որովհետև նորություններ և ֆիլմ աշխարհից և կինո թատրոնից ես պետք է առաջինը ներկասնեմ մեր ծրագրի շրջանակներում եւ անձամբ արդեն հնարավոր է հանրությունից իմանանք տեսանյութի կարգավիճակով, թե արդյոք հավանության արժանացել է ֆիլմը, թե ոչ։ Իսկ ես պետք է իմ շնորհավորանքներ եւ հարգանքներ ըղեմ միջազգային դուքենտո ֆեդերացիային, հարգանքներս նաեւ Հայաստանի Հանրապետության դուքենտո ֆեդերացիային, Հայկ Վարդանյանի նաեւ գլխավորության, բոլոր մարզիկներին եւ իհարկե սպորտ աշխարհի ներկայացուցիչներին, ովքեր որ ներգրավված են այս օջախ։ Չեմ վախնում, հենց այդպես կարող եմ ասել։ Հարգանքներ ձեզ։ Այո, այս անգամ արդեն կարող ես ավելացնել հայկական մարտարվեսների միացյալ խորհրդին, որովհետև էլի տարբեր սպորտաձևերի ներկայացուցիչներ կան մեր թիմի մեջ արդեն ամգրկված։ Ես ցանկացել եի, որ այս մասին առանձին խոսել եւ տարբեր ֆեդերացիաների նախագաներին այստեղ հրավիրել եւ այս թեմայի շուրջ գլոբալ խոսալ, եթե դուք դեմ չեք։ Սիրով, ինչի՞ չէ, մեծ սիրով։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ, հուսով եմ նորության դեպքում առաջինը նորից կանադառնաք մեր ծրագրին։ Ես շնորհակալ եմ քեզ եւ ցանկանում եմ այս նոր հաղորդման ավելի կանանչ եթերաշրջան։ Շնորհակալ եմ շատ։ Եվ ես էլ շնորհակալ եմ մեր գործընկերներին, աջակիցներին, որ միշտ մեր կողքին են ծրագիրը եթեր հեռարձակվելու համար։ Շնորհակալ եմ հերոստատի տողին, որ միշտ հետևում է մեզ եւ ակնկալում է ամենաթարմ նորությունները։ Ես խոստանում եմ ձեզ ամեն անգամ մեկը մյուսից խիստ տարբերվող եթերներ եւ հաճելի հյուրերի հետ հանդիպումներ։ Միջողություն եմ մաղթում միմյան վաղվա հանդիպելու ակնկալիքով։ Կհանդիպենք։